աղմուկ էիմ գլխում, գիտեմ, որ մեղավոր եմ, տեսար սիրել չգիտեի սովորեցնեիր, Լենոնի նման կսպանվեի, եթե իմանայի, որ հացի տավել ցուկը հենց իմ կատվի նստալու, եթե իմանայի, որ անձրևներից հետո փոխելու ես կատվի ջրամանը, ես ստեցի ու ափսոսացի, որ երբեք չեմ գրել քո մասին, չէ որ արևը իր լույսն էր գցել իմ կուզիկ շենքերի վրա, իմ շենքերը մնացին կուզիկ, մինչ այդ գողացա արևդ, արևդ իմ գրպանում մերկացավ լույսից ու մնաց փոքրիկ գնդակ, որ հիմա տվել եմ բակի երեխեքին, հիմա ես ոչինչ եմ, կամ բանաստեղծություն, որ տվել եմ 17 տարի, անհանգ ու անհանգիստ, անհանգ ու անհանգիստ, ես գիտեմ, որ դու ամեն օր կիսաձայն տալիս ես իմանունը, տալիս ես քամուն, տալիս ես պատին, տալիս ես վարձով, ու իմ անվան մեջ մնացողները բողոքում են սառնությունից ու ջրի համից, դու ժպտում ես հասկանալով, որ հաղթել ես ինձ, և այդ ինչու է խաղաղության անունը սեր, եթե սերը կռիվ ու պատերազմ է, ես կջարդեի բաժակները գարեջրի ու կխնդրեի ինձ էլ գարեջուր չբերեն ընկերներս, ես կխնդրեի ինձ մոտ չգան ընկերներս, կխնդրեի չհարցնեն իմ մասին, իսկ մայրս չի նկատում մեր սառնարանի անվերջ պակասող գինին, բայց ես ամեն օր թաքուն երեք կում եմ անում, մայրս լռության բարձերի տակ թաղել է ինձ ուղված 1000 ճիչերը, բայց իմ հոգին ամեն օր դատարկվում է թղթի, գիտեմ, որ ինձ հետ ապրելը դժվար է, գուցե անհնար, բայց ես մեղք չունեմ, ես փողոցում շպրտված ռոմանտիզմ եմ, ու ավտոմեքենաները անվերջ ճզմում են ինձ, մեկն ինձ թող տուն տանի, շարերս փոխի, ու մեկն ինձ թող ների, որ ես կամ կյանքում, աղմուկ է իմ գլխում, արի ավլիր աղմուկը իմ գլխից ու տար լցրու այն մարդկանց գլուխներում, ովքեր գիտեն սիրել, ես սիրել չգիտեմ, հիմա քայլում եմ իմ քաղաքում, որն արդեն քնած է ու երազին երկրաշարժ է տեսնում, մայթերը դողում են իմ քայլերից, իսկ իմ մտքում դու ես, մենակ դու, որովհետև մեկ ուրիշը չկա, որ ինձ ստիպի գրել հիմա, ներիր, հա, ես ներվելու կարիք ունեմ, մայրը չի նկատի մեր սառնարանի անվերջ պակասող գինին, միշտ դու կներես ինձ, իմ գլխում լռություն է, եկ ավլիր ես լռությունը ու տար են մարդկանց, ովքեր ինձ նման սիրել չգիտեն, հիմա գարեջրի բաժակում քամում եմ մենակությունս ու կաթում ես դու, իմ բաժակն արդեն լիքն է քեզնով, իսկ մենակությունս հյուցված ու հոշոտված ընկած է սենյակի սանկյունում, ես իմ ախումում եմ քեզ, իմանալով, որ երբեք չի անցնի թմրությունս, իմանալով, որ գուցե գերչապապաժնից մահանամ, ես հիմա խմում եմ քեզ, ես սիրել չսովորեցի, իսկ դու ներել գիտես։